ես չեմ հասկանում ու չեմ հասկացա հիմա ինչ պետք է պատերաստ կանգնացնել ասելով ինչ նկատի ունեմ մեկ ասում եք հայրենիքը կորցնել մեկ ասում եք պատերաստ կանգնացնել գինա ունենին չէ այսինքն հիմա այդ հայրենիքը ձեր նշած հայրենիքը պահելու համար պետք էր պայքարել թե պետք չէր պայքարել այսինքն մի հատ հասկանում եք այդ իմ ասած դիրքորոշումների հակասությունը ես դեռ ժամանակին նոեմբերին կամ դեկտեմբերին եմ ասել որ մեր ընդդիմադիր գործընկերները իրենք չեն նկատում որ իրենք իրենց իսկ բարձրաձայնած մեղադրանքներով չեզոքացնում են իրենց իսկ բարձրաձայնած մեղադրանքները մեզ համ հող հանձնելու մեջ են մեղադրում համ հող չհանձնելու չի լինում այդպիսի բան այստեղ է որ բանակցությունների սեղանի շուրջ էլ մենք եկել ենք ներսում ասել ենք հող հանձնողը դավաճանա ճշնամի է գնացել ենք բանակցել միայն հող հանձնելու մասին պետք է կողմնորոշվել իսկ ինչ վերաբերվում է նրան ես եղել եմ նախաքննության մարմնում թե չեմ եղել ոչ չեմ եղել նախաքննության մարմնում եւ ընդհանրապես ինչ նկատի ունեք Ես եղել եմ ամենամեծ նախաքննության մարմնում, ես կանգնել եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի առաջ, դուք այդ ձայնագրությունը հարյուրավոր ուրիշ ձայնագրություններ, ձեր բոլոր մեղադրանքները, ձեր բոլոր հեռուստաընկերություններով, թաքուն, ոչ թաքուն, բացահայտ, ոչ բացահայտ, գնահատականները, ձեր իրավական գնահատականները տվել եք եւ ժողովուրդը գնացել է իր դատա արել է Ասենք այդ ի՞նչ եք ասում, նկատի ունեմ, ինչ եղել եք, չեք եղել, ոչ չեմ եղել, ես եղել եմ ժողովրդի դատի առաջ և ժողովրդի իրա դատավճրը կայացրել է, և դուք ստիպված եք այդ դատավճրի հետ հաշվի նստել և համակերպվել այդ դատավճրի հետ կներեք, էլ եմ ասում, այդ տակից այդ բաները մի ասեք, դուք խուսանավում եք խորշում, ես ոչ մի բանից չեմ խորշում, Եվ դուք այդ դատավճրի հետ առերեսվում եք եւ այստեղ նստած եք այդ դատավճրի համաձայն։ Արձագանք։ Ես իհարկե եւս մեկ անգամ կասեմ իրավական բնույթի հարցերին առնվազն տրամաբանություն չեմ տենում ոնց եք դուք անդրադառնում։ Ժողովուրդը դատավճիր չի կարող կայացնել։ Ժողովուրդը կարող է գնահատական տալ ընտրությունների միջոցով, բայց դրա համար կա նաեւ սահմանադրություն։ Որ ասում է օրինակ պետական իշխանությունները բոլորը իրարից անկախ են, չէ՞, դատական իշխանությունն է։ Ու դատական իշխանությունը նույնիսկ ժողովրդի ձեր ասած դատավճիռի պայմաններում է, կարա լրիվ այլ վճիռ կայացնի։ Հիմա նույն ձեր դրամաբանությամբ ստացվում է ճիշտ եմ ըմբռնում, որ օրինակ միջազգային հանցագործություններ գործած Հիտլերը, եթե վերընտրվեր, ինքը ոչ մի բանի համար չպետքա դատվեր։ Սենց դրամաբանություն իրավաբանությունում չկա։ Ու մեկը մի բան եմ ուզում ասել, նաև առիթից օգտվելով այդ հարցն էլ էի ուզում բարձրաձայնել, դուք մի քանի անգամ ընդգծեցիք գախնի, ոչ գախնի հանգամանք։ Ես կարծում եմ դրա վերաբերյալ եք տեղյակ, որ քրեական գործ կա հարուցված այդ ուղիղ օպերատիվ կապ Հայաստանի կոնկրետ ձեր և Թշնամի Ալիևի միջև, որի շրջանակներում նաև դե տեղյակ եք երևի 5 միլիարդից էին խոսում եւ այլն, դրա մասին էլ ասեք, էլի։ Այդ միլիարդների մասին ձեր վստահորդի հետ կարծում եմ շատ ճիշտ կանեք, որ խոսեք։ Երկրորդը, որ այդ ժողովուրդը չի կարող, ֆորս մինուս 1, ընդեղել մարդ կա թող այդ 5 միլիարդի գործով, որ հղում էին առում։ Լրություն։ Նախ ես էլ եմ ողջունում, որ այս նիստը գոնե բաց ենք անում, նախորդի փակ լինելը ես այդպես էլ չհասկացա։ Ու իմ համար անընդունելի է ընդհանրապես ժողովրդի համար կարևորագույն հարցերը ինչ որ փակ նիստերով անցկացնել, մանավանդ որ այստեղ որևէ գաղտնիության խնդիր գոյություն չունի բացարձակապես։ Որտեւ էս հայտարարությունը, որը մենք ընդունում ենք, եւ նպատակը այդ հայտարարության առաջի հերթին ուղղված է դեպի դուրսը։ Եվ սա ես դրա մասին նաեւ փակ նիստում ասեցի։ Բոլոր այն մտահոգությունները, որ այստեղ արտահայտում է մեծամասնությունը, որ սա իբր թե անվստահություն է կառավարությանը, բացարձակապես կապ չունի կառավարման այն համակարգի հետ, որի մեջ այսօր Հայաստանը գործում է։ Կառավարման խորհրդարանական համակարգ ունենք, կառավարման խորհրդարանական համակարգը ես բազմիցս կրկնել եմ, ասել եմ, որ
կարող է տարբեր կողմերից քննադատվել այս կամ այն թերություններով հանդերձ, բայց ունի մեկ շատ կարևոր առավելություն, որ այսօր մենք պարտավոր ենք ուղղակի իրականացնել արտաքին ճնշումներին դիմադրել ոչ թե մեկ անձով, ոչ թե մեկ դեմքով, այլ խորհրդարանով, որպես կոլեգիալ մարմին. Այդ մեկ անձը չի կարող իր վրա վերցնել այդ պատասխանատվությունը, այդ լիազորություններով գնալ և միանձնյա որոշումներով տանել երկիրը անհայտ ուղղությամբ. Մենք այսօր հայտնվել ենք հենց այդ վիճակի մեջ. Նախ և առաջ սա պետք է փոխվի, մեկ անձի որոշումներով ենք եկել հասել ստեղ։ Մենք տեղյակ չենք եղել ոչ ամսի 9-ի համաձայնագրից, հայտարարությունից, ոչ վերովե բանավոր, գրավոր դրան հետևող գործընթացներից։ Սա աննորմալ իրավիճակ է։ Չի կարող խորհրդարանական երկրում խորհրդարանը դրանից անտեղյակ լինել։ Խորհրդարանը պատվեր պետք է տա գործադիրին, գործադիրը գնա իրականացնի դա։ Այդ պատվերն է, որ մենք ստե ձևակերպել ենք։ Եվ ստե ուրիշ բան չկա, ասում եմ, ինչպես կարող է ազգային ժողովը պահանջի կառավարությունից։ Այո, ազգային ժողովը պետք է պահանջի կառավարությունից, որովհետև կառավարությունն է բխել ազգային ժողովից, ոչ թե հակառակը։ Այսինքն, այո, դա այդ պահանջ է, և սա պատվեր է ձևակերպում ազգային ժողովը, որ այս ծանրագույն պրոցեսը, որի մեջ Հայաստան այսօր հայտնվել է, գնա այդ պրոցեսը իրականացնի այդ պատվերին համապատասխան։ Սա ինքը կարող է օգտագործել Նիկոլ Փաշինյանը հենց ամսի 15-ի հանդիպմանը, որ ասի ես այսպիսի պատվեր ունեմ իմ խորհրդարանի կողմից։ Իսկ որն է պատվերը։ Նախ որն է իրավիճակը, մի հատ արձանագրեք, որպեսզի պարզ դառնա մեր մտահոգությունների հիմքում նաև ինչն է անցած։ Ակնհայտ է, չէ՞, որ մենք այսօր խոսում ենք սահմանազատման, սահմանագծման իբր թե սպասվող պրոցեսի մասին, բայց թուրք-ադրբեջանական տանդեմը, որպեսզի առավելագույնը ստանա այս պատերազմի արդյունքներից, փորձում է քամել ամեն ինչ ստանալ։ Եվ այսօր ստացել է, արդեն ստացել է։ Մենք Հայաստանի մեջ տեղից տեղ են գնում արդեն ադրբեջանով։ Անցնում ենք ադրբեջանական անցակետ, փակված M2-ը, դրական ճանապարհը փակվել է։ Անցնում ենք ադրբեջանով, բայց սահմանագծում չի փաստացի, բա ի՞նչ է։ Հենց էդ են գրել, Ադրբեջանն իրականացնում է սահմանագծման գործողություն փաստացի։ Սա պետք է կանխվի, չի կարող այդպիսի բան տեղ ունենալ։ Երկրորդ կարևոր հարցը, որ մենք ինչից ենք ուզում կանխվենք, այո, ասեց իմ գործընկերը, որ կարմիր գծերը պետք արձանագրել։ Կառավարություն գրա ինչ ուզում ես արա, բայց ես կարմիր գծերը չանցնես։ Մենք էդ ենք ասում, որ որոնք են այդ կարմիր գծերը, այդ պահանջների մեջ դա է ձևակերպված։